Հետաքրքրեցա, որ ոստիկանության հոսպիտալի լուծարման գործընթաց է սկսել, խնդրում եմ տալ այդ լուծարման անհրաժեշտության հիմնավորումները, և երկրորդ, որ արդյոք արդեն սկսվել է մեծ բարեփոխումներ իրականացվել ոստիկանության ոլորտում, ինչի արդյունքում կստեղծվի ներքին գործերի նախարարություն, արդյոք չեք գտնում, որ արժե կրկին այս հարցը քննարկել արդեն ներքին գործերի նախարարության համատեքստում, որովհետև ներքին գործերի նախարարության ստեղծումը ենթադրում է նաև այլ ստորաբաժանումների ընդգրկում այս կառույցի մեջ, օրինակ արտակարգ իրավիճակների վարչության նախարարության և սահմանապահ ծառայությունների գուցե այս հարցի քննարկումը նաև իրականացվի ապագա ստեղծվելիք ներքին գործերի նախարարության համատեքստում։ Շնորհակալություն։ Հարցին կպատասխանի վարչապետ Նիկոլ Փաշինյանը։ Շնորհակալություն հարցի համար։ Այս տարի քննարկում էինք ոստիկանության բյուջետային հայտը, և քննարկման ժամանակ իմ աչքով ընկավ, որ կարծեմ 800 միլիոն դրամ ոստիկանությունը գումար է ակնկալում առողջապահական ծառայությունների համար, և այդ գումարը նախատեսվում էր ոստիկանության պոլիկլինիկայի համար, և ինձ մոտ հարց առաջացավ, իսկ ասացի Հայաստանի Հանրապետության ոստիկանների քանի տոկոսին է սպասարկում այս պոլիկլինիկան։ Պարզվեց, որ ոստիկանության շատ չնչին տոկոսին է սպասարկում ոստիկանության պոլիկլինիկան, որովհետև դա Երևանում է, իսկ ոստիկանությունը ամբողջ Հանրապետության տարածքում է։ Երկրորդ հարցը, իսկ ում որ սպասարկում է ինքը, առողջապահական ծառայությունների պահանջարկի քանի տոկոսն է ապահովում այդ պոլիկլինիկան։ Պարզվեց էլի մեծամասնությունը, ոստիկանությունը, ոստիկանները գնում են ստանում են ուրիշ առողջապահական հիմնարկներում, պետպատվերի շրջանակում, և առողջապահության նախարարությունն է ֆինանսավորում։ Հետո հաջորդ հարցը, իսկ ինչու է այդպես, որովհետև այդ պոլիկլինիկան չունի տեխնիկական, մասնագիտական և այլ անհրաժեշտ, համենայն դեպս ոչ ամբողջ ծավալի։ Եվ հարց առաջացավ, եթե մենք ոստիկաններին ուզում ենք առողջապահական ծառայություն մատուցել, գուցե այդ 800 միլիոն դրամի մեջ մտնում է վարչություններ, պաշտոնյաներ և այլն, որոնք իրանք զուտ առողջապահական բովանդակություն չունեն։ Եվ եթե ոստիկանների մեծամասնությունը այսպես թե այնպես ծառայությունը ստանում է այլ առողջապահական հիմնարկներում, իրենց ակնկալած ծառայությունների 80%-ը, 70 առնվազն տոկոսը, ուրեմն մենք պետք է այդ 800 միլիոնն էլ վերցնենք, դնենք այդ պետպատվերի վրա, որպեսզի ոստիկանները այլ բժշկական ծառայություններում ավելի լավ որակյալ ծառայություն ստանան։ Եվ ուզում եմ ասել, որ հիմա այդ պրոցեսը այո ընթացքի մեջ է, և հիմա մենք դրա այդ պրոցեսի արդյունքներով չի բացառվում, որ նման որոշում կայացնենք նաև այլ կառույցների հետ, որտեղ կա պոլիկլինիկա, որտեղ կառույցում կա ենթադրենք 10,000 աշխատող, կա մի պոլիկլինիկա թեր հագեցած, որը սպասարկում է 10,000-ից 1,000-ին, և որտեղ կա տնորեն, հաշվապահ, չգիտեմ, պահակ, վարորդ և այլն, որոնք այդ առողջապահական հոդվածի փողը ծախսում են ոչ ոստիկանների համար նախատեսված առողջապահական նպատակներով։ Մենք ասում ենք, այս գումարի այսպիսի ծախսը առողջապահություն վերնագրի ներքո էֆեկտիվ չի։ Եթե մեր այդ սիրելի հայրենակիցները ուզում են աշխատել ոստիկանությունում, ոստիկանությունում թափուր հաստիկներ կան բազմաթիվ, թող գնան և աշխատեն այդպես։ Ես համոզված եմ, որ դա ճիշտ որոշում է 100%-ով։ Շնորհակալություն արձագանքի համար, խնդրեմ պարոն Խաչատրյան։ Շնորհակալություն, պարոն վարչապետ, մտահոգությունս կայանում է դրանում, որ այդ ծառայությունը կատարում է նաև այլ գործառույթներ, օրինակ հետապա տարհանման գործառույթներ, որոնք հիմնականում ինչ գործառույթ, հետապա տարհանման վիրավորներին ռազմի դաշտից հանելու գործառույթ և այլն։ Այս իմ մտահոգությունը կայանում է ստանում, որ գուցե ներքին գործերի նախարարության ստեղծման անհրաժեշտության պայմանավորված կրկին քննարկենք այս հարցը, և դա է մտահոգությունս, որ ռազմական գործողությունների ժամանակ գուցե այդ ծառայությունը մեզ շատ պիտանի լինի։ Գիտեք ինչ, պարոն Խաչատրյան, կներեք, բայց ես այդ հարցը կրկին քննարկման ենթակա չեմ համարում,
որովհետև օրինակ 2016 թվականի ապրիլյան դեպքերին ես չգիտեմ, այդ պոլիկլինիկան տարհանում իրականացրել է վիրավորների, թե չի իրականացրել, մեծ հավանականությամբ չի իրականացրել։ Եվ մենք պետք է մեր առողջապահական, գիտեք ինչ, ոստիկանությունը, մենք մեր պետական կառավարման ամենամեծ խնդիրը գիտեք որն է, և այս մի տարի ու կես է, որ քննարկում ենք, պետք է գործառույթները հստակ բաժանվեն։ Առողջապահությունով պետք է զբաղվի առողջապահությունը։ Այսինքն, ոստիկանությունում կա նաև մանկապարտեզ։ Ես հարց եմ տալիս, ոստիկանության աշխատողների քանի տոկոսի երեխաներն են այցելում այդ մանկապարտեզ։ 0.0001%։ Բայց ասում եմ, ի՞նչ սկզբունքով եք ընտրում այդ երեխաներին։ Բայց եթե մենք ասում ենք, որ ոստիկանների երեխաները պետք է գնան հատուկ մանկապարտեզ, ուրեմն բոլոր ոստիկանների բոլոր երեխաներին մենք պետք է ապահովենք։ Այստեղ հարց, բայց ինչ ենք մենք, ինչի պետք է ոստիկանների երեխաները ուրիշ մանկապարտեզ գնան, մանկավարժինը ուրիշ։ Ես համաձայն չեմ այդ տեսակետի հետ։ Կներեք, շնորհակալություն։ Նարեկ